Բարև ձեզ, հարգելի դիտողներ։ Հայկական նախագիծ գիտակրթական հասարակական կազմակերպության Մարզահոս հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ինչպես արդեն ավանդույթ է դարձել, ես ներկայացնեմ վայրը, որտեղ գտնվում ենք։ Սյունիքի մարզում ենք, Գորիս, Երևան, Մայրուղու այդ հատվածի շրջանում, Եռաբլուր կոչվող լեռան վրա, սա ամենաբարձր բլուրն է, որի վրա գտնվում ենք, իմ հետևում դուք պիտի որ տեսնեք եւս մեկը եւ ավելի հարավ, այս դեպքում այս ուղությամբ երրորդ գագաթն է։ Մոտակայքում են ուրեմն հարժիսը, իսկ հետևում խոտ եւ շինուհայր կամ շնհեր բնակավայրերը։ Ինչն է մեզ բերել այս անգամ այս տարածք։ Սա խիստ պատմական կարևորություն ունեցող մի վայր է, ցավոք հանիրավի անուշադրության մատնված։ Բանն այն է, որ հենց այս տարածքից է սկսվել հայկական լեռնաշխարի վերաազատագրումը, հայոց հողահավաքը կամ ռեկոնկիստան, կամ կարող ենք նաև ասել հայկական լեռնաշխարի օտարաթափումը։ Այստեղ 1722 թվականին տեղի է ունեցել Դավիթ բեկի Անդրանիկ ճակատամարտը ընդդեմ թուրքական Ղարաչորլու կոչվող ցեղի։ Ցավոք, սա չի դարձել մեր հանրային պատմագրության, այսպես ասենք, այսինքն այնինչ մատուցվում է դպրոցներում, համալսարանում, հերոստատեսությամբ, բաղկացիչ մասը։ Շատ հաճախ մենք ցավ ենք ապրում, որ հայկական լեռնաշխարի այս կամ այն պատմական տեղավայրը, օրինակ ենթադրենք Ձիրավի ճակատամարտի վայրը, դուրս է հայկական վերահսկողությունից, Հայաստանի տարածքում չէ, ժամանակավորապես օկուպացված է, բայց Հայաստանի տարածքում էլ բազմաթիվ կարևոր վայրեր կան, որոնք ցավոք անուշադրության են մատնված։ Ես կարճ կպատմեմ Դավիթ բեկի ժամանակաշրջանի մասին, շատ բախտորոշ ժամանակաշրջանի հետ մենք գործ ունենք, 18-րդ դարասկիզբ, Սյունիք, Արցախ։ Եթե դիտարկենք հայկական լեռնաշխարը 15, 16 և 17-րդ դարերում, ապա տեսնում ենք, որ հայկական միասնական պետությունը բնականաբար վաղուց չկա, Անի անկումից հետո, տարբեր տեղերում, հիմնական լեռնային շրջաններում, օրինակ Մոքսում, Սյունիքում, Արցախում, Սասունում, կան հայկական կախյալ իշխանություններ, այսինքն հասկանալի է դրան կամ արդեն 16-րդ դարում շահական պետության մաս են կամ Օսմանյան, բայց ունեն այս կամ այն չափով ինքնուրույնություն, բայց տեսնում ենք, որ Հայաստանի տարածքը անընդհատ ամայացվում է, հատկապես Պարսկա-Օսմանյան պատերազմների ժամանակ 16 և 17-րդ դարերում, բայց ինչն է հետաքրքիր, որ մինչև 17-րդ դարի կեսեր տեսնում ենք, որ այդ ամայացումներից, սովից, շատ մեծ սով է եղել Շահաբասի բռնագաղթից հետո, ջալալիական արշավանքներից հետո, ամայացումներից հետո, անընդհատ հայկական լեռնաշխարհը նորից վերահայանում էր։ Ինչն էր այստեղ գաղտնիքը, այսպես ասած։ Խնդիրն այն էր, որ ամայացումից հետո առաջանում էր խոպան հողատարածքների առատություն, մեծ քանակությամբ խոպան հողատարածքներ, որոնք մշակման ու հյուրացման կարիք էին զգում, ու դա ձեռնտու էր նաև իշխողներին, լիներ դա Օսմանյան կայսրությունը, թե շահական Պարսկաստանը։ Եվ քանի որ հայերը այդ ժամանակ թեկուզ և կախյալ, լծիտակ, սեփական պետությունը չունենալով, բայց ունեին հարաբերական առավելություն որպես տարածքի միակ երկրագործ բնակչություն, շատ արագ նրանք նորից վերահյուրացնում էին այդ տարածքները, շատերը հիմնականում հենց իրենց պապական գյուղերը, այսինքն անգամ Շահաբասի բռնագաղթից հետո եղել են ուրեմն գյուղեր, գյուղախմբեր, որոնք վերադարձել են Պարսկաստանից և նորից իրենց հայրենական օջախը շենացրել են, շատ արագ նորից հյուրացնում էին, և մենք ասենք գերեզմանակայերի ուրեմն այդ վիմագրային արձանագրությունների միջոցով տեսնում ենք, որ 15-20 տարի, այսինքն մեկ սերնդագործական ցիկլի ընթացքում բնակչությունը նորից ծաղկում վերականգնվում էր։ Սա իհարկե հպարտության առիթ չի կարող լինել, որովհետև եթե շատ
չորնա ենք, ինչ որտեղ ցինիկ ստացվում է, մեզ քշում էին, հալածում էին, կոտորում էին, գաղթեցնում էին, բայց մենք նորից դրան հակառակ վերընձյուղվում էինք։ Բայց իրականությունը սա է։ Իրավիճակը սկսեց փոխվել արդեն 18-րդ դարասկզբից։ Այս ժամանակ քոչվորները բազմաթիվ հանգամանքներից ելնելով, այդտեղ եւ բնակլիմայական պատճառներն են դեր խաղացել, եւ որոշակիորեն տնտեսվարման ձևերի փոփոխությունը, նաեւ որ Օսմանյան կայսրությունն ու Շահական Պարսկաստանը արդեն ավարտեցին պատերազմները իրենց միջև 1639 թվականին, եւ կամաց սկսեցին զբաղվել նաեւ ժողովրդագրական քաղաքականությամբ, եւ երկուսն էլ իրենց հերթին շատ հաճախ առանձին տեղերում իհակակշիռ բնիկ հայկական բնակչության, այս կամ այն քոչվորական բնակչությանն էին մղում նստակեցության, բայց լինում էր, որ քոչվորները հենց իրենց կամքով էին դա անում։ 18-րդ դարասկզբին նաեւ դեր ունեցավ Շահական Պարսկաստանի թուլացումը, կոնկրետ Հայաստանի այս արևելյան հատվածում, եւ մենք համատարած ամբողջ հայկական լեռնաշխարհով տեսնում ենք այդ միտումը։ Քոչվորները անցնում են նստակեցության եւ քաղաքների համար պատերազմի։ Մենք օրինակ լավ գիտենք, եւ հիմա դա նաեւ մի փոքր կսկից բերող օրինակ է, որ Քոչվոր Փանախանը հաստատվեց Շուշիում։ Մեծ հաշվով դա այսպես յուրատեսակ ճակատամարտ է Շուշիի համար։ Կապ չունի, որ այնտեղ դավաճանություն եղավ, կապ ունի, բայց այս կոնտեքստում, միտումը ֆիքսելու կոնտեքստում դեր չունի դա։ Մենք սա գիտենք, սա հայտնի է մեզ, բայց օրինակ նույն ժամանակաշրջանում Մանասկերտում է նույնը տեղի ունեցել, երբ որ քրդերն էին անցնում նստակեցության եւ փորձում էին, այսպես ասած, Մանասկերտը իրենցով անել։ Նույնը մենք տեսնում ենք նաև առհասարակ ամբողջ Արցախում, որտեղ այդ քոչվորները, որ անցնում էին նստակեցության, փորձում էին իրենց ցեղակիցներին բերել եւ հենարան ունենալ, եւ նույնը տեսնում ենք այստեղ Սյունիքում։ Այսինքն, այլևս այն նախկին հարաբերական առավելությունը հայ բնակչությունը չուներ, որ ինքն է հայկական լեռնաշխարհի միակ երկրագործը, հողագործը, հաց արտադրողը, եւ կոպիտ ասած, ինչքան էլ կոտորեն քշեն, հայը նորից բազմանալու է, նորից շատանալու է։ Արդեն քոչվորները սկսում են մեզ հետ նույն տարածքի համար մրցակցել։ Մինչ այդ նրանք ուղղակի այսպես ցակոցերիվ տեղից տեղ էին գաղթում, մշտական բնակություն չունեին, իսկ հիմա մենք նույն արեալի համար ենք սկսում պայքարել։ Ուստի պատահական չէ, որ երկար դարերի ընդմիջումից հետո ազատագրական պայքարը կոնկրետ Արցախում եւ Սյունիքում ծայր է առել հենց 18-րդ դարի սկզբին։ Արդեն գալով Դավիթ Բեկին, գիտեք այդ պատմությունը, որ Ստեփանոս անունով մի մարդ գնում է, դիմում է վրացական արքունիքին եւ այնտեղից ուղարկում են Դավիթ Բեկին։ Ըստ Մատենադարանում պահվող մի ձեռագրի, Դավիթ Բեկը հենց Սյունեցի էր, Շինու հայրից էր, եւ պատահական չէ, որ այստեղ հենց Բարիզ բուն իմաստով այս տարածքում Եռաբլուրում այդ 400 հոգով Ղարաչորլու ցեղի դեմ տարած իր հաղթանակից հետո նա ամրանում է հենց Շինուհայրում։ Գնում է այնտեղ, ժողով է հրավիրում Տաթևի, ուրեմն, առաջնորդի մասնակցությամբ, եւ ըստ պատմիչ Ղուկաս Սեբաստացու ասում է, որ պետք է թուրքերին քշենք, օտարներից դատարկենք այս տարածքները, մեր հայրենիքը։ Դավիթ Բեկից սկսած այս հողահավաքը մեծ հաշվով մի ուրույն հանգրվանի էր հասել 1993 թվականին։ Շատ փուլեր են եղել, մեկը 1828-1830-ականներն են, երբ հայկական լեռնաշխարի այլ հատվածներից աստիճանաբար, ուրեմն, հայերը սկսեցին պետականորեն, այս դեպքում ակնհայտ է խոսքը ռուսական կայսրության մասին որպես պետականություն, հավաքվել այստեղ եւ մրցակցության մեջ հաղթել ու դուրս մղել թուրքերին։ Երկրորդ մեծ ֆազան իհարկե 1918-20 թվականներն են, որ անգնահատելի դեր են ունեցել հայկական քաղաքական ճակատագրի մեջ, այդ ժամանակ էր, որ Հայաստանը վերահայաստանացավ։ Եթե կարդանք Ռուբեն Տերմինասյանին, որը այդ պրոցեսի ճարտարապետներից էր, նա ասում է, որ մինչև իրենց կողմից այդ գործը ձեռնարկելը, շատ հաճախ Հայաստանը ավելի շատ Թաթարստան էր հիշեցնում, նկատի ունի, այսինքն, թուրքերին, անդրկովկասյան, քան Հայաստան։
Հաջորդ ֆազան եղել է խորհրդային միության տարիները, երբ էլի կար հայկական պետականություն եւ դա մեզ թույլ էր տալիս տարատեսակ վարչական լծակներով եւ այլն եւ այլն հոմոգենիզացիայի բերել այս տարածքը։ Այնինչ Եվրոպայում ավարտին հասավ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, իսկ Հարավսլավիայում նախկին մի փոքր ավելի ուշ։ Մեր դեպքում այդ հոմոգենիզացիան ավարտվեց 1993-ին, երբ որ Հայաստանի Հանրապետության նախկին ՀԽՍ-ի ամբողջ տարածքը եւ Արցախի ամբողջ տարածքը 12000 քառակուսի կիլոմետր թուրքաթափվեց եւ միատար դարձավ։ Իհարկե հայելային պրոցեսը տեղի ունեցավ նաեւ այն կողմից, այդ թվում ի վնաս մեզ էթնիկ զտումների տեսքով, որովհետեւ հայկական բնակչությունը դատարկվեց նաեւ իր ազգագոյացման որոշ պատմական շրջաններից, Գարդմանքից, հայտնի Գետաշեն Շահումյանից, Գանձակից, Չամխորից եւ այլն։ Նախիջևանից էլ մինչ այդ արդեն 30-ականներին լրիվ էր դատարկվել։ Ինչպես տեսակ, մենք քննարկեցինք 1722 թվականից մինչև 1993։ Հայտնի է, թե ինչ տեղի ունեցավ վերջին պատերազմի արդյունքում, քանի որ երկար դինամիկա, երկար շարժընթաց դիտարկեցինք, ես կուզեի ուշադրություն բևեռենք այդ շարժընթացի մեջ նաև մեր ձախողումներին, որտեղ ստացվում է, որ մենք կարողացել ենք հայկական լեռնաշխարհի մոտավորապես 1/10-ի մինչև կապիտուլացիան ուղիղ 1/10-ներ, 1/10-ի վրա մեր հայկական իշխանությունը պահպանել, բայց շատ-շատ կարևոր հատվածներից, մեր բնիկ տարածման բնակության արեալից մենք վտարվել ենք, իսկ հիմա մենք հասել ենք պատմական մինիմումի։ Նոյեմբերյան կապիտուլացիայից հետո մենք ունենք մի վիճակ, երբ հայերը հայկական լեռնաշխարհում երբեք այսքան փոքրականակ չեն եղել եւ երբեք այսքան փոքր արեալի վրա չեն եղել։ Ստացվում է, որ այս պահին մենք կանք Ջավախքում, նախկին ՀԽՍՀ տարածքում եւ Արցախի մի փոքրիկ հատվածում, մոտ 30-35% Արցախի մնացած հատվածը ժամանակավորապես օկուպացված է։ Սա պատմական մինիմում է։ Դավիթ Բեկից եկանք պատմական մինիմումի։ Դավիթ Բեկի պայքարի ուսանելի օրինակը այն էր, որ օտարացեղ ուժերը փորձում էին արդեն դեմոգրաֆիկ ամենաուղղակի էքսպանսիայի միջոցով մեզ մեր բնիկ տարածման շրջանում դուրս մղել, խեղճացնել, եւ մենք զենք վերցրինք։ Այս պահին ունենք նույն վիճակը եւ սա ցույց է տալիս, որ դեմոգրաֆիան խիստ կարեւոր է։ Ես նաեւ հիշատակեցի, որ հայկական լեռնաշխարհի այս հատվածը վերահայաստանացել է նաեւ ներքին հոսքերի արդյունքում, լինեն դրանք հայկական լեռնաշխարհի այլ հատվածներից, ինչպես 1828-30 թվականներին, թե օրինակ 1940-ականներից մինչև 60-ականներ սովետական միության կազմակերպած ներգաղթի տեսքով։ Այսինքն նաև այն օրինաչափությունն ենք տեսնում, որ երբ կա պետականություն, անգամ եթե դա հայկական չէ, բայց դրա շահերը քիչ թե շատ համընկնում են հայկական քաղաքական նախագծին, մենք կարող ենք ունենալ նաև ժողովրդագրական քաղաքականություն հոգուդ մեզ։ Հայաստանի երրորդ պետության պատմության մեջ մենք նույնպես ունեցել ենք դրվագ, երբ պետությունը կարողացել է ժողովրդագրական քաղաքականություն վարել, խոսքը ազատագրված Քարվաճարի եւ Քաշաթաղի շրջանների վերաբնակեցման մասին է։ Այսինքն, այստեղից գալիս ենք ամենակարևոր հետևությանը։ Այո, մենք հասել ենք պատմական մինիմումի, բայց հուսահատվել պետք չէ, որովհետեւ լուծման բանալին դեռ կա, այն է պետականությունը, եւ պետականությունը, պետությունը իր բոլոր լծակներով պետք է հետևողական աշխատանք կատարի մեր ժողովրդագրական խնդիրները լուծելու համար։ Ժողովրդագրական խնդիրների մասին ես շատ չեմ խոսի, որովհետև դրա մասնագետը չեմ, բայց ամենաէական դեր ունի այստեղ բնական աճը, բնական հավելաճը։ Այստեղ ևս մենք այս տարվա 2021-ի հունվարից գերազանցեցինք բոլոր հակառեկորդները, այսինքն մահացածների թիվը գերազանցեց առաջին անգամ ծնվածների թվին։ Խոսքը նշեմ, ոչ թե միգրացիոն սալդոյի մասին է, այլ հենց բնական հավելաճի, ավելի շատ ծնվել են, թե ավելի շատ մահացել են։
Չեմ խոսում այնտեղ 10,000 հոգի արտագաղթես, թե 100,000։ Զուտ ծնվածներ, մահացածներ, հունվարին մենք նաև այդ հակառեկորդը գրանցեցինք, բայց աստո կամոք ազգային ներհայեցողությամբ իշխանությունների առկայության դեպքում մենք բոլորով պետք է հետևողական, նախանձախնդիր եւ նաև աջակից լինենք, որ պետությունը զբաղվի դեմոգրաֆիկ խնդրի լուծմամբ։ Այլապես միտումը, դինամիկան մեր օգտին չէ։ Մեզ աստիճանաբար հայկական լեռնաշխարհի նաև այս մնացած հատվածից դուրս կմղեն։ Առանց այն էլ, եթե նայեք քարտեզից, այս հատվածը, որը մենք զբաղեցնում ենք, լեռնաանտառային գետոյի է նման, որտեղ մենք հավաքվել ենք հայկական լեռնաշխարհի տարբեր ծագերից, ամեն մեկը սերում ենք նրա ինչ-որ մի հատվածից, որը այս պահին օկուպացված է, եւ սա վերջին հանգրվանն է այս պահի դրությամբ։ Այստեղից մենք ընդամենը երկու ճանապարհ ունենք, կամ վերջնական դուրս մղում, կամ նորից ռեէքսպանսիա եւ հողահավաք, որի հիմքը դրվել է 1722 թվականին այս վայրում, ըստ որում այն ժամանակ նույնպես այդքան էլ բարենպաստ չէր դեմոգրաֆիկ վիճակը, այդ թվում զինական պայքարի համար, եւ Դավիթբեկը ընդամենը 400 հոգով էր սկսում իր պայքարը, բայց առաջին իսկ հաջողություններից հետո աստիճանաբար եւ ճակատագիրը եւ մարդիկ ուժեղի կողմից են սկսեցին առանձին փոքր իշխանիկները սյունյաց համախմբել նրա շուրջ։ Սա նաեւ սովորեցնում է այն, որ երբեք չպետք է հուսահատվել, եւ եթե տեսնում ես, որ ճանապարհը երկար է, նպատակակետը հեռու է, դա քեզ ավելի շատ պետք է ուշ տա, այն առումով, որ եթե դու հիմա չանես առաջին քայլը, ապա սերունդներիդ համար ավելի դժվար է լինելու, ժամանակ անցնելու է, իսկ նրանք տոփելու են նույն տեղում, իսկ այն, որ նաեւ ֆիզիկայի օրենքներից գիտենք, որ դաթարի վիճակ չկա, անընդհատ շարժում է, կամ առաջ, կամ հետ, կոորդինատային առանցքով, ապա ստացվում է, որ սերունդներդ հետ են ընկնելու, եթե դու հիմա չքայլես։ Այս ասածը ցանկանայի ամրապնդել նաև քրիստոնեական բարոյախոսությամբ, Երեմիայի ողբի 3-րդ գլխում մարգարեն ասում է, որ բարի է մարդո առնուլ զլուց խոնարհության ի մանկութենե յուրմե, որ եթե հնչեցնենք աշխարհաբար արևելահայերենով, ապա լավ է, որ մարդը չարչարվի, լուծ կրի մանկությունից իր։ Սա նաև կենցաղային իմաստություն է իրականում, բայց նաև այն ուղին է, որ քրիստոնյաների Աստվածը նախանշում է իր հետևորդների համար։ Ամեն նորահաս սերունդ, այդում քաղաքական սերունդ, պետք է համարի, որ այդ պահին ազգը, պետությունը իր ղեկավարությամբ գտնվում են մանկությունում, եւ ցիկլիկ կերպով հետո իրենք մեծանալու են, լինելու է իրենց, այսպես ասած, ծերությունը, գալու է նոր սերունդ, եւ լավ է, որ հիմա իրենք չարչարվեն, հեշտացնելով հաջորդ սերունդների գործը։ Մենք այդ պարգևը ստացել էինք 94 թվականին, այսինքն մեր նախորդի նախորդ այս դեպքում քաղաքական սերունդը մեզ ժառանգություն էր թողել 41,000 քառակուսի կիլոմետր տարած զբաղեցնող պետություն, ազատագրված հայրենիք, բայց եղան մարդիկ, որոնց խորենացին կոչում էր փախչող ի ժառանգութենե, այսինքն սեփական ժառանգությունից փախչողներ, որ չեն ուզում ստանձնել իրենց հասած ժառանգությունը, որոնք լցված ատելությամբ այդ ժառանգությունը թողնողների հանդեպ հաստորեն կոռուպուչ արեցին դա, եւ այժմ մեր բնակության արեալը եւ մեր ժառանգությունը ավելի է փոքրացել, բայց դարձյալ հուսահատությանը չպետք է տրվենք, եւ այս ունեցածի հիման վրա մենք լինելով մեր մանկությունում, մեր քաղաքական մանկությունում, պետք է կրենք այս խոնարհության լուծը, որպեսզի առավելագույնս հեշտացնենք, ինչպես նժդերներ ասում, կրվիր այնպես, որ քո ընթացքով հեշտացնես քեզնից հետո նույն գործի համար կրվողների ճանապարհը։ Սա է այսօրվա մեր առաջնահերթ խնդիրը, որովհետև մենք ոչ միայն մենք ենք, այլ նաև մեր անցած սերունդները, այդ թվում հանուն հայրենիքի իրենց գլուխը խոնարածները, այդ թվում 1722 թվականին այս վայրում ընկածները, եւ մենք նաեւ մեր հաջորդ սերունդներն ենք, որոնք պետք է ապրեն ավելի մեծ ու ավելի ընդարձակ Հայաստանում։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։